Այդ առումով ամբողջական է։ Կարելի է, պարոն Փաշինյան։ Այո։ Պարոն Փաշինյան, դուք բացառում եք, որ որևիցե փուլում մեղրիով ճանապարհ միջանցք որևէ տարածք եք տրամադրելու Ալիևին, Բաքվին եւ թուրքական լրատվամիջոցներն այն այս օրերին Հայաստանում դուք հարցազրույց եք տվել հայոց ցեղասպանության հետ կապված կոնկրետ ինչ եք ասել, հա? Օրինակ դա համարել եք պատմական անհերքելի փաստ, թե ասել եք, որ եկեք այլ օրակարգով առաջ գնենք, ինչ եք ասել թուրք լրատվամիջոցներին։ Այսօր հարցազրույցը, եթե չեմ սխալվում, ամբողջությամբ եթեր կհեռարձակվի։ Դե եթեր կհեռարձակվի եւ դուք ձեր հարցերի պատասխանները կստանաք։ Ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցին, որը վերաբերվում էր ես ընդամենը 2 օր առաջ, թե գուցե 3 լավ վերջերս այդ թեմայով հոդված եմ գրել, մանրամասն խնդրում եմ հիմա ասեք, բացառում եք, թե չեք բացառում։ Ես ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության մոտեցումը խաղաղության խաչմերուկ նախագիծն է եւ այն ինչ տեղավորվում է խաղաղության խաչմերուկ նախագծի մեջ, մենք իհարկե պատրաստ ենք իրագործել։ Ճանապարհների միջանցք են ուզում։ Դուք Ես էլի եմ ասում, կներեք, ես այդ հատուկ ես գրավոր տեքստ եմ գրել, որպեսզի բանավոր տեքստերը չվերաձևակերպվեն, չդառնան այլ վերնագրեր։ Այդ տեքստը հրապարակային է, ցանկացած կտոր կարող եք մեջ բերել։ Հիմա ասեք, բացառում եք, թե չեք բացառում։ Ես վստահ չեմ, որ դուք խոսում եք ճանապարհների ապաշրջափակումից, պարոն Փաշինյան։ Ես հարցնում եմ, ճանապարհ տալու եք, թե չեք տալու։ Տալու եմ, այո։ Շատ լավ։ Եվ ճանապարհ տալու ենք, ինչպես ենք ճանապարհ տալու իմ վերջին հոդվածում, մանրամասն ճանապարհ տալու իմ վերջին հոդվածում, մանրամասն գրանցված է ձևակերպված։ Մենք սպասում ենք Ադրբեջանի պաշտոնական պատասխանին եւ երբ որ մեր առաջարկին Ադրբեջանի պաշտոնական պատասխանը լինի, հենց հաջորդ վայրկյանից մենք պատրաստ ենք մեր առաջարկի իրագործման։ Ներողություն եմ խնդրում։ Մենք պայմանավորվեցինք, որ ամեն մեկը մի հարց է տալիս։ Ձեր հարցի պատասխանը այն է, ինչ որ հնչեց։ Դուք ով իշխանության։ Այդ լուրջ եք հարցնում։ Հա, որտեվ հիմա քննարկում կա։ Ո՞վ է քննարկում։ Քոչարյանականները ասում են Ով է կներեք Ռոբերտ Քոչարյանը չէր իր ասուլիսում վերջերս տեսահայտարարել, որ հարցրել եք դուք եք հարցրել թե ուրիշ մեկը, որ ասել են, բա ինչի պարտվեցիք ընտրությունները, ասեց, որովհետև ժողովուրդը դուք եք հարցրել, ասեց, որովհետև ժողովուրդը քվեարկել է Նիկոլ Փաշինյանի օգտին։ Բա հիմա ինչ են քննարկում։ Դուք զգացել եք 18 թվականին քոչարյանականների աջակցությունը հրապարակում։ Ես ընդհանրապես քոչարյանականների գոյությունը չեմ զգացել 18 թվականին։ Բայց եք զգացել, որ իրեն դատում է եւ իր հետ կապված տարբեր օրինակ բաներ եկան նախկին իշխանությունները, զգում եք դրանց ներկայությունը։ Դե գիտեք, դուք ասում եք, որ ես Դուք ասում եք, որ ես իրան դատում եմ, իսկ ժողովուրդն էլ ընդհակառակ ասում է, ես իրան չեմ դատում։ Հիմա ես իրան դատում եմ, թե ես իրան չեմ դատում։ Ժողովուրդը նաև ասում է, որ դուք իրենց պահում եք քաղաքական դաշտում, որ ձեր